Եթե ուզում եք ձեր ընկերների հետ, մտերիմների հետ, բարեկամների հետ, հարազատների հետ ձեր օրը անցկացնեք ամենալավ ու հետաքրքիր եւ յուրահատուկ եւ տպավորիչ, ուրեմն Royal ռեստորանը ձեզ է սպասում։ Royal ռեստորանում կարող եք համտեսել տարբեր տեսակի ուտեստներ. Խինգալի, խաչապուրի, խորոված, քյաբաբ եւ այդ ամենը հմուտ խոհարարի ձեռքերով պատրաստված։ Royal ռեստորանում կա նաեւ տարբեր տեսակի խմիչքներ, ինչու՞ չէ նաեւ երաշտություն ձեր իսկ ճաշակով։ Եթե այս ամենը հետաքրքրեց ձեզ, ուրեմն շտապեք, Royal ռեստորանը ձեզ է սպասում մեծ սիրով։ Ահա դուք ինքներդ կհամոզվեք այստեղած պատրաստված յուրաքանչյուր ուտեստի համնու հոտը։ Սպասում ենք ձեզ մեծ սիրով։ Կգաք անդրամատիշ եւ կհեռանաք բարձր դրամատրությամբ եւ տպավորիչ հիշողություններով։ Սպասում ենք ձեզ։Royal ռեստորանը գտնվում է քաղաք դինոց Մինտա, Ազատության փողոց հասցեում։